Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Բարև ձեզ մեդիա հաբի հարգելի հետևորդներ, այսօր Մեդիակաստ հաղորդման իմ հյուրն է իմ վաղեմի ընկեր ու բարեկամ պատմաբան Կարպիս Փաշյանը։ Ողջույն Կարպիսյան։ Ողջույն Կարեն։ Շնորհակալ եմ ինձ հյուրընկալվելու համար։ Միշտ պատրաստ։ Եվ այսպես Կարպիսյան դու քաղաքական հայտ ես ներկայացրել, թեպետ միշտ ես առնչվել քաղաքականության հետ, սակայն այսօր ավելի շոշափելի է քաղաքական գործունեությունը այն առումով, որ ընդգրկված է Լուսավոր Հայաստան կուսակցության նախընտրական ցուցակում, այն էլ երկրորդ հորիզոնականում, ինչը շատ պարտավորեցնող է, որովհետև ակնհայտ է, որ սպասվելիք քարոզարշավի ուրիշ մարդ չկար, ինչ ստիպված դրեցին երկրորդ համար։ Սպասվելիք քարոզարշավի ընթացքում ծանրաբեռնվածության առյուծաբաժինը նաև քո վրա է մնալու։ Սև գործ։ Հիմա ինչպես ես ներկայանում հանրությանը, ինչ ծրագրերով, ինչ մոտեցումներով, ինչ գաղափարներով, ինչ հռետորաբանությամբ նաև, որովհետև իմ խորին համոզմամբ Հայաստանում այսօր կա թիվ 1 խնդիր Նիկոլ Փաշինյանի հեռացումը, որովհետև իմ համոզմամբ որքան էլ մարդկանց քաղաքական ուժերի միավորների ծրագրերը լինեն խիստ իրատեսական, խիստ արդյունավետ ու խիստ հեռանկարային, սակայն մինչև այդ մեկ պայմանը չկատարվի, այդ ամենը պարզապես մնալու են թղթի վրա գրված եւ որևէ արդյունք չեն տալու։ Ճշգրիտ նկատեցիք Նիկոլ Փաշինյանի հեռացման հարցը մեր օրակարգում է միշտ ա եղել եւ կշարունակի լինել, բայց մեր օրակարգը դրանից անդին մի փոքր տարբերվում է։ Մենք հստակ ասել ենք, որ ձևական ծրագրերի հետևից չեն գնալու։ Հիմա քաղաքական ուժերի մեծ մասը կամ թերևս բոլորը ինչ-որ ծրագրեր են ներկայացնում, այլ կրթությունը այսպես, առողջապահությունը այնպես, չեմ թոշակներ, աշխատատեղեր, մենք այս ամենը համարում ենք այս օրհասական պայմաններում ձևականություն, արհեստական օրակարգ եւ կարծում ենք, որ պետքա խոսել շատ ավելի հրատապ եւ շատ ավելի բարդ հիմնախնդիրների մասին, որովհետեւ թոշակը, տնտեսական բարեփոխումները, աշխատատեղերը, դրանք լուծվող հարցեր են։ 5 տարվա ընթացքում այս կամ այն իշխանությունը կարող է դրանք լուծի կամ չլուծի։ Ռեֆորմ միշտ կարելի է իրականացնել, միշտ կարելի է իրականացնել հակառակ ռեֆորմը, բայց այն ինչ որ հիմա մենք կորցնում ենք կամ կորցնելու ճանապարհին ենք, դա անդառնալի է։ Դրա համար մենք առաջնային ենք դարձրել ինքնության հարցը, մշակութային միջավայրի հարցը եւ այդ ամեն ինչի պաշտպանությունը։ Եվ մեր առաջնային լոզունգը հետեւյալն է. հայ ժողովուրդ, պաշտպանիր ինքնությունդ։ Պետքա պաշտպանես ինքնությունդ, որը հիմա վտանգված է։ Վտանգված է, այն շատ լուրջ ձևով։ Այդ դա կարող է անդառնալի կորսվել։ Տնտեսական ռեֆորմներ միշտ կարելի է անել։ Իսկ ոնց է քո գնահատմամբ ոնց է արտահայտվում այդ ինքնության կորուստը, ինչ էլեմենտներով է չափվում կամ ինչն ենք կորցրել արդեն, ինչի կորցնելու առաջ են կանգնած մենք հիմա։ 44 ինքնության մասին է, բնականաբար ազգային արժեքների մասին է։ 44 օրյա պատերազմից հետո մեր ժողովուրդը բախվեց ինքնության ճգնաժամի եւ հայտնվեց մի իրավիճակում, որը կարելի է բնութագրել որպես ինքնության փնտրտուք եւ ձևավորվեց ինչ որ լայն վակուումային տարածություն, որը հիմա լցվում է անհասկանալի արժեքներով։ Ինչով է լցվում, ասենք կասկածի տակ է դրվում ցեղասպանության հարցը ու այդ քարոզչական, հա, թուրք-ադրբեջանական քարոզչական թեզերն են առաջնային պլան մղում, որ մենք ենք մեղավոր, մենք ենք տարածաշրջանի խնդիրը, մենք ենք մեղավոր, որ ցեղասպանվել ենք, մենք դավաճանել ենք Օսմանյան կայսրությանը, անցել ենք այդ ռուսների կողմը։ Մենք մեր տեղը չգիտենք, հայտնվել ենք Խաչմերուկում։ Հա, այդ սա առաջին կետը, երկրորդը արժեզրկվում է Ղարաբաղյան շարժումը։
Այսինքն կասկածի տակ են դրվում մեր պետության, մեր պետականության հիմքերը։ Ղարաբաղյան շարժումը, որը մեր ժողովրդի նոր ժամանակների ռենեսանսն է, այսպես ասենք, որը փոխակերպվեց հետո անկախության շարժման, արժեզրկվում է ներկայացվելով որպես հրարված KGB-ի կողմից, ռուսների կողմից եւ այլն։ Մարտահրավերան նետված հայ առաքելական եկեղեցուն եւ այլն, այս ցանկը կարելի է երկար շարունակել, բայց ամենավատ բանը, որ մեր հետ կատարվում է, Թուրքիան եւ Ադրբեջանը փափուկ ուժի միջոցով քարոզչությամբ մեր իշխանությունների ԿՊԱ-ականների շուրթերով այնպես են անում, որ հայ ժողովուրդը աստիճանաբար սկսի աշխարհին նայել թուրքական աչքերով եւ սկսի մտածել իրենց պես։ Սա իրենց համար օրակարգ է։ Իրանք մեզ հաղթել են ռազմաճակատում, հիմա հաղթում են կեղծ խաղաղությամբ, փափուկ ուժի միջոցով ստիպելով, որ մենք իրենց պես սկսենք մտածել, որ մենք մտածենք, որ մենք ենք մեղավոր, մենք ենք հրահարել Ղարաբաղյան շարժումը, մենք ենք մեղավոր, որ ցեղասպանվել ենք, մենք վատն ենք, էս ենք, այն ենք ու իդեպ կարպես ներողություն մի բան ընդհատեմ, հենց քո մատնանշածի վրա ես հաճախ եմ այդ օրինակը բերում, երբ որ 88 թվականին Արցախյան շարժումը սկսվեց, ինչի արդյունքում Ադրբեջանը պատերազմ հրահրեց Արցախի եւ նաեւ այդ թվում Հայաստանի դեմ, Թուրքիայից հնչում էին տեսակետներ, ընդ որում բարձրաստիճան պաշտոնյաների շուրթերից հնչում էին տեսակետներ, որ հիմարություն էր Ադրբեջանի կողմից Հայաստանի դեմ պատերազմ սկսվելը, որովհետեւ եթե չլիներ պատերազմը, մենք առանց կրակոցի կվերցնենք ժամանակի ընթացքում Արցախը, այնուհետև կվերցնենք ամբողջ Հայաստանը։ Այդ նույն տեսակետը հնչեց նաև 44 օրյա պատերազմից հետո էլի Ադրբեջանի կողմից մոտավորապես այսպես, որ մենք Արցախը վերցրեցինք զենքով, իսկ Հայաստանը կվերցնենք մեքենաներով։ Այսինքն պատերազմը կարող ենք փաստել, որ պատերազմը չի դադարել ըստ էության, որքան էլ Նիկոլ Փաշինյանը խոսում է խաղաղության դարաշրջանի մասին, սակայն թուրք-ադրբեջանական զավթողականությունը չի ավարտվել եւ պարզապես փոխվել է դրսևորումները։ Դուք փաստական տվյալներով, կոնկրետ ապացուցելի տվյալներով ապացուցեցիք տեսությունը, այսինքն էլ ավելի հիմնավոր դարձրեցիք իմ ներկայացրած իրականությունը։ Իսկապես փափուկ ուժի միջոցով ուզում են կազմաքանդեն մեր հասարակությունը, գլխի վայր շուռ տալ բոլոր արժեքները եւ ես մարդկանց ասում եմ, եթե այդքան նյութական արժեքներն են, չէ՞, հիմա քարոզվում, ինչը պակաս կարևոր չի, բայց եթե դա ես դնում առաջնային բարեկեցությունը, լավ ապրելը, ես միշտ ասում եմ, ամենաշատ թոշակ ձեզ կարող է տալ Ալիևը։ Ավելի շատ ձեր կյանքը կարող է բարեկեցիկ դառնել Ալիևը, կամ եթե օրինակ ռուսական կայսրության մաս դառնաք, բայց մենք խնդիր ունենք պաշտպանել մեր անկախությունը, մեր ինքնիշխանությունը, որոնք խարսխված են մեր մշակութային արժեքների ինքնության վրա։ Եթե չկա, բանաձևը այսպես է, քաղաքական ինքնիշխանություն դատարկ տարածության վրա չի կարող լինել։ Նախ եւ առաջ պետք է լինի մշակութային ինքնիշխանություն, այսինքն այդ ինքնիշխանությունը քաղաքական պետք է ունենա սյուներ, մշակութային, ռազմական, քաղաքական եւ այլն։ Իմ համոզմամբ ամենակարևոր սյունը ինքնիշխանության դա մշակութային սյունն է։ Եթե մենք մշակութային տեսանկյունից անջրպետված չենք աշխարհից, մենք այդ աշխարհի մեջ ուղղակի կտարալուծվենք եւ կանհետանանք։ Եվ ես զարգացումը տեսնում եմ, թե ինչ կարող է լինել։ Այս ամենի պատճառով տեղի ունենալու արտագաղթ հայերը ուղղակի չեն դիմանալու թուրքական այս ճնշմանը եւ թողնելու են գնան, իսկ ով էլ մնալու է այստեղ ապրելու, դառնալու է որևէ արժեք չստեղծող, սպասարկող հասարակություն, թուրք դալնաբոշիկների համար կատլետ ջարի տանող եւ կոֆե դնող։ Դուք որևէ գիտություն չեք ունենալու, դուք արժեք չեք ստեղծելու, ոչ մի բան չեք ունենալու եւ այս ամենի հիմքը կամ մեր կյանքը կազմակերպելու մոդելը ես Էդմոնդ Բյորքի այդ ձևակերպման մեջ եմ տեսնում, այդ Բյորքը անգլիական պահպանողականության եւ ընդհանրապես պահպանողականության հիմնադիրներից մեկն է։ Ի հակադրություն այդ ֆրանսիական լուսավորիչների հանրային պայմանագրի եւ դաշինքի Ժան-Ժակ Ռուսոյի, Մոնտեսկյո եւ այլն, ինքը այսպեսի դաշինքի մասը հասարակական դաշինքի այլ մոդել առաջարկում,
այսինքն համերաշխություն ոչ միայն այսօր ապրող մարդկանց միջև, այլ նաև մահացածների եւ բոլոր նրանց միջև, որոնք դեռևս չեն ծնվել։ Այսինքն ոչ միայն այսօր ապրողների, հասկանալի, այլ նաև ապագայում ծնվողների։ Ինչի համար եմ ասում, եթե նայում ենք մեր պատմությունը, հեղափոխական խզումների պատմությունն է, որտեղ մի շրջափուլը որպես կանոն կամ կապ չունի նախորդ շրջափուլի հետ, կամ մերժում է։ Ճիշտ է։ Հիմա Նիկոլ Փաշինյանը ստեղծած կամ ստեղծվելիք նոր Հայաստանը մեր պատմության մեջ հերթական հեղափոխական խզումն է, որը կոնֆլիկտի մեջ է հայտնվում անցյալի հետ։ Այսինքն չեն կարող այսքան տարբեր սերունդները հայ հասարակության մեջ իրար հետ կապ չունեն։ Հիմա մեր եւ Մոնթե Մելքոնյանի միջև խզում կա, Ղարաբաղյան շարժման միջև խզում կա եւ ավելի հեռուն կարող են գնալ խզում կա նաեւ ցեղասպանության օրոք ապրող մարդկանց միջև։ Իդեպ ճիշտ ես մատնանշում, կարծես, որովհետև Նիկոլ Եվ կներեք, եւ խզումը առաջանում է ապագա սերունդների միջև, որովհետև իրենց էլ մենք ինչ ենք թողնում Արմենիան, Ադրբեջան։ Նա ինչ է տեղի ունենում իմ գնահատմամբ։ Նիկոլ Փաշինյանը պարզապես արժեզրկում է այն ձեռքբերումները, ոչ միայն շոշափելի ձեռքբերումները, խոսքս տարածքային առումով է, խոսքս ազատագրումների առումով է, այլ նաև արժեզրկում է մեր ազգային հերոսներին, քանի որ հիշատակեցիր Մոնթե Մելքոնյանին, ոչ միայն Մոնթե Մելքոնյանի միջև է խզումը առաջանում, ինչպես դու ես շեշտում, այլ առհասարակ մեր բոլոր ազգային հերոսների, մեր բոլոր պատմական նվաճումների, պատմական նշանակություն ունեցող նկատի ունեմ նվաճումների, նայ մեր բոլոր ազգային երգերը, որոնք ստեղծվեցին Արցախյան շարժման ընթացքում մեր բոլոր հերոսների արածները, որոնք տվեցին իրենց արդյունքը Նիկոլ Փաշինյանը կարծես այդ ամենը արժեզրկում է եւ ուղղակի առումով եւ անուղղակի առումով, թեկուզ եւ այն, որ նա արդեն ազգային հերոս է հռչակում ու հետեւողականորեն այդ թեզը առաջ է տանում, որ ազգային հերոսները մեր հարկատուներն են, այն մարդիկ, ովքեր որ աշխատում են ու հարկ են մուծում, այսինքն ստացվում է հերոսությունը այլևս ոչ թե անձնազոհությունը, հերոսությունը ոչ թե գիտակցված հանուն հայրենիքի գործողությունների գնալն է, այլ հերոսությունը պարզապես օրենքով նախատեսված պարտավորությունը կատարելն է, որի չկատարումը հանգեցնում է վարչական ու քրեական պատասխանատվության։ Հիմա եթե ես հարկ չմուծեմ, ես պատժվելու եմ օրենքով, բայց եթե հարկ եմ մուծում, դառնում եմ հերոս։ Այդ հերոսության գաղափարը դարբս ամբողջ աշխարհում ճգնաժամի մեջ մեր միջավայրում է գիտակցաբար միտոնավոր կերպով համահարթեցնում են, իսկ որ ինչ-որ մի բան համահարթեցնում ես, դա դարձնում է սովորական, բարձր դա արդեն դադար արժեքներ, որովհետև ինչա հերոսությունը դա ինչ-որ բացառիկ քայլ է, սխրանք, նույնիսկ դրվագ կարող է հերոսություն։ Պարտադիր չի, որ այդ կատարողը զոհված լինի, եւ այսինքն դա բացառիկ ինչ-որ մի հատ քայլ է, սխրանք է, քաջության օրինակ է, որը ժամանակակից աշխարհում մասնավորապես մեր իրականությունում համարտեցվում է եւ շարունակելով նախորդ միտքը մենք պետք է հաշ լինենք անցյալի հետ բոլոր տարբեր անցյալներ կան անցյալների հետ եւ այդ անցյալներից վերցնենք այն ամենը ինչ մեզ օգտակար է եւ շարժվենք առաջ սերունդներն էլ առանց աբերակ թողնելու եւ հիմա ես չեմ ասում որ իրականությունը ընդհանրապես չպետք է փոխվի եւ քարացած ինքնության կողմնակից եմ Չէ, ինքնությունը բնականաբար փոխվում է եւ պետքա փոխվի, բայց մենք էվոլյուցիոն զարգացման կողմնակից ենք, ես առաջարկում եմ էվոլյուցիոն ճանապարհ, որ ազատ ընտրության միջոցով արժեքները ցույց տան իրենց կենսունակությունը կամ դատապարտված լինել եւ դուրս մղվել, այսպեսի արհեստական բռնի վայրենի ճանապարհով փոփոխություններ չի կարելի Հատկապես որ փոփոխությունները դեպի բացասական են տանում, միտումը դեպի բացասական է ձերծ ինքնությունից, ձերծ ազգային արժեքներից, ազգային երազանքից, եւ ձերից մոտեցումներից եւ առասարակ պատկերացումներից։ Կարծես դուք որպես, չգիտեմ, նախընտրական
ասեմ, թե առհասարակ ծրագրային դրույթ ասեմ, որպես Հայաստանի Հանրապետության նախագահ եք տեսնում Միքայել arczepiskopos Աջապահյանին, մասնավորապես դու քո վերջին գրառմամբ շեշտել էիր, որ քանի որ Հայաստանում խաթարված է իշխանությունների տարանջատման սկզբունքը, այսինքն փլուզված է Մոնտեսկյոյի, Ջոն Լոկի առաջարկները, գործադիր, օրենսդիր, դատական այդ ամբողջը միաձուլվել է իրար եւ ըստ էության կառավարվում է մեկ անձի կողմից Նիկոլ Փաշինյանի կողմից եւ դու իթիվս նաեւ այլ արժեքների պահպանման նաեւ քաղաքական տիրույթում նորից իշխանությունների տարանջատման սկզբունքը ասես մեր լեզվով ասած գործի դնելու համար որպես լուծում առաջարկում ես Միքայել arczepiskopos Աջապահյանին որպես նախագահ նախ մի հարց ուզում ճշտելիս տեղյակ է Միքայել arczepiskopos Աջապահյանը որ իրեն որպես նախագահ է առաջադրում եւ արդյոք համաձայն է լինել Հայաստանի Հանրապետության նախագահը եւ երկրորդը արդյոք նախագահը միայն նախագահի գործոնը անձերից մի պահ վերանանք այլ բուն նախագահի գործոնը բավարար է որպեսզի Հայաստանը նորից ընթանա քաղաքական նորմալ ուղով որովհետև իմ խորին համոզմամբ այդտեղ առաջին հերթին պահանջում է քաղաքական հստակ կամք, քաղաքական իշխանության կամքը առաջին հերթին, որպեսզի նորից լավ տարանջատվեն իշխանության թևերը իրարից ու գործեն անկախ։ Սկսեմ մեջտեղից։ Սկսենք մեջտեղից։ Սրբազանը գիտի թե ոչ, համաձայն է թե ոչ, այդ հարցը չեմ կարող պատասխանել, որովհետև արտաքին աշխարհի հետ նրա կապը սահմանափակ է։ Այս հարցը թողնում ենք։ Չէ, գիտես ինչ եմ հարցնում, լավ, հիմա հիշի որ մեջտեղից է սկսել, կանդրադառնանք ուղղակի մի բան, ենթադրենք ես որպես ընտրող Հայաստանի Հանրապետության քաղաքացի կարդում եմ ձեր մոտեցումները, քո գրառումները մասնավորապես ողջունում եմ այդ քայլերը եւ որոշում եմ ընտրություններին անպայման ձայնս տալ ձեր քաղաքական ուժին, ձեր քաղաքական միավորին այն հույսով, որ դուք ձևավորելով իշխանություն Միքայել arczepiskopos Աջապահյանին կառաջադրեք նախագահի պաշտոնում հանկարծ Աջապահյանը հրաժարվում է առաջադրվել ու ստացվում է, որ ես այն ինչի համար որ ընտրեցի, դա կյանքի չկոչվեց։ Հիմա դրա համար եմ ասում, տեղյակ է արդյոք համաձայն է թե համաձայն չէ։ Արտաքին աշխարհի հետ կապը նրա սահմանափակ է, բայց եթե դուք որպես քաղաքացի մյուսները քվեարկեք մեզ եւ այդ օրակարգը միսու այլուն ստանա, ամեն ինչ լավ կլինի։ Ինչպես ուզում եմ այդ մեխանիզմը հասկանամ, մարդը չի ուզում նախագահ դառնալ, որովհետև մարդը համարում է, որ ինքը իր ծառայությունը տեսնում է հոգևոր ոլորտում, ինքը լավ է զգում իրեն որպես Շիրակի թեմի առաջնորդ եւ չի ուզում քաղաքական դերակատարում ստանձնել, որովհետև ամեն դեպքում նախագահի պաշտոնը քաղաքական Կարեն ջան, Կիկոսի մանա դառնում ենք, չենք ուզում խառնվել այդ վարշապետական մրցավազքին։ Որտեվ մենք իրապես քաղաքական ուժ ենք եւ հասկանում ենք, որ 50+-ն չենք հավաքենք։ Այդ դեպքում ինչպես եք Միքայել arczepiskopos Աջապահյանին առաջադրելու նախագահ, եթե չեք հավաքում 50+-ը եւ չեք ձևավորում քաղաքական իշխանություն։ Մենք հավակնում ենք լինել խորհրդարանում եւ քաղաքական ուժերի կոնսոլիդացիայի եւ բազմաթիվ այլ հարցեր լուծելու մոդել ենք առաջարկում, տեղատոմս ենք առաջարկում, ինչը կարող կոնսոլիդացնի։ Մենք այդ ամեն ինչին վարշապետական մրցավազքին չենք խառնվում, բայց առաջարկում ենք լուծում հաշվի առնելով, որ հերոսների մասին խոսեցիք, մեր երկրում հեղինակություններ համարյա չկան։ Ճշմարտությունները կասկածի տակ են դրված, ակնհայտ ճշմարտությունները, որ տասնամյակներով, հարյուրամյակներով մարդիկ հավատացել են, մտածել են կյանքը այսպես է, այդ ամեն ինչը խաթարված է։ Հեղինակությունները էլի հեղինակազրկված են եւ խաթարված։ Երկիրը քաղաքական այլասերվածության մեջ է ապրում, այլասերված բարքերն են տիրապետող, տեսեք թե ինչ են անում։ Եվ մենք այս առումով շատ կարևորում ենք պետության եւ հայ առաքելական եկեղեցու քաղաքական ուժերի հայ առաքելական եկեղեցու փոխգործակցությունը այս ճգնաժամային իրավիճակի դուրս գալու համար։ Այն ինքնության հարցերը, որ ես նկարագրեցի, հասկանալ է, որ շատ բարդ են։ Մենք քաղաքական գործիչներս կամ քաղաքական ուժերս մեր սահմանափակ հնարավորություններով չենք կարող այդ հարցերը լուծենք եւ բնականաբար պետք է համազգային ինստիտուտի օգնությանը դիմենք, որն է հայ առաքելական եկեղեցին եւ այդ իմաստով
կարծում ենք, որ որպես հեղինակություն համապատասխանում է նաև գաղափարական տեսանկյունից Միքայել Աջապայանի, Միքայել arczepiskopos Աջապայանի կերպարը։ Եվ եթե թողլը Կիկոսի մահ չդառնա, եթե էս լինի, եթե այն լինի, մենք օրակարգը ասում ենք, թող մյուս քաղաքական ուժերը արձագանքեն, ինչ կոնսոլիդացիոն բնույթ է կրում։ դա մենք չենք համարում որպես մեր սեփական հեղինակային նախաձեռնություն։ Մենք ակնկալիք ունենք, որ այս նախաձեռնությանը կմիանան նաև մյուս քաղաքական ուժերը, նորմալ ընդդիմադիր ուժերը եւ սա կդառնա օրակարգ եւ մենք այդ փոփոխությունը կմտցնենք, որովհետեւ հիմա այդ արհեստական բանը խոսակցությունը կա մեր միջավայրում եւ միշտ ա եղել, որ ասում են դե անձերը կապ չունեն, պետքա ինստիտուտները, իրականում անձերը շատ կարեւոր է, ասում են պետքա համակարգային փոփոխություններ լինեն, չգիտեմ, ամեն երկրորդը երբ կարդացել է այդ Աճեմօղլուի գիրքը, որ հայերեն է թարգմանվել, այդ կեղծ ինստիտուցիոնալիզմն է, հա, տիրապետող։ Հիմա պատկերացրեք հրաշալի բարեփոխում է տեղի ունենում, համակարգային սահմանադրություններն է փոխվում, նախագահի ինստիտուտի լիազորություններն են փոխվում եւ Նիկոլ Փաշինյանը օրինակ ենթադրեք ինքն է ընտրվել, նախագահը նշանակում Վահագն Ալեքսանյանին։ Հիմա հրաշալի օրենսդրությամբ հրաշալի ձևակերպված ինստիտուտը ոնց է աշխատելու Վահագն Ալեքսանյանի հետ։ Նենց ոնց որ աշխատում է Վահագն Խաչատուրյանը։ Այո, իմ համոզմունքն է, որ ինստիտուտները, կեղծ ինստիտուցիոնալիզմը պետք է դնենք մի կողմ եւ հասկանանք, որ ինստիտուտը ստեղծում են մարդիկ եւ ինստիտուտը իմաստավորում են մարդիկ, նաեւ հեղինակավոր մարդիկ։ Եվ հիմա եթե նախագահի պաշտոնում հայտնվի հեղինակավոր ուժեղ անհատ, որ ձեր ասած կունենա այդ ուժը եւ կամքը գործելու, նաեւ այդ ինստիտուտը արդեն իսկ կձևավորի ինքն իր համար ավանդույթ եւ արդեն հետագա նախագահներն էլ կդառնան այդ ավանդույթի շարունակողը։ Սա այդ տարանջատման սկզբունքի մի քայլն է, բայց հետո նաեւ պետքա խոսենք Սահմանադրական դատարանի մասին, խորհրդարանի մասին եւ այդ իսկապես մեր երկրի ամենամեծ խնդիրն է, որ իշխանությունը միշտ կենտրոնանում է մի անհատի ձեռքում եւ այդ տարանջատման սկզբունքը չի գործում եւ այդ անհատը չի վերահսկվում։ Իդեպ կարծես խոսացինք հայ-առաքելական եկեղեցու մասին, ՔՊ-ն կարծես համենայն դեպս նորանկախ Հայաստանի պատմության մեջ ՔՊ-ն միակ քաղաքական միավորն է, որը իր նախընտրական ծրագրում ներառել է հայ-առաքելական եկեղեցու վրա գրոհը, թեպետ նրանք ձևակերպում են բարեփոխում, չգիտեմ, այլ անվանումներ են տալիս, սակայն ակնհայտ է, որ եթե Աստված մի արասցեն Նիկոլ Փաշինյանին հաջողվի վերարտադրվել, ապա ծրագրորեն արդեն քաղաքական ուղղությամբ գրոհը էլ ավելի կսաստկանա հայ-առաքելական եկեղեցու նկատմամբ։ Հիմա այդ գրոհը բացի վեհապարին փոխելուց, բացի որոշ բարձրաստիճան հոգևորականների դեմ քրեական գործեր հարուցելուց եւ այլն, կա ինչ-որ մի սահման, որտեղ կանգ է առնելու Նիկոլ Փաշինյանը։ Լավատեսակ։ Չէ, հարցնում եմ ուղղակի, կա այդ սահմանը, որը կանգ է առնելու եւ որքան է խորանալու այդ գրոհը եւ ինչին է հարց։ Եթե պետքա կանգ առնի, եթե ինչ-որ մեկը հույս ունի։ Չէ, սահմանն եմ հարցնում, չեմ ասում կանգ առնի, նա չի կանգ չի առնելու։ Սահմանը այնտեղ է, որտեղ որ բավարարվում են նրա նպատակները եւ ցանկությունները։ Այսինքն իդեմս հայ-առաքելական եկեղեցու իմ կարծիքով Նիկոլ Փաշինյանը ցանկանում է տեսնել պարզապես կառավարությանը կից մի աշխարհիկ կառույց։ Ինչ որ մի գերատեսչություն։ Իրան ենթակա հլու հնազանդ Հայաստանի եկեղեցի, զուտ Հայաստանի եկեղեցին համազգային այդ կարգավիճակից դուրս իրան հլու հնազանդ կրոնական կազմակերպություն է ինքը ուզում տեսնել։ Ամիլյան Փողոսն էլ Պապ Թագավորի։ Իսկ ինչ դա քո ոլորտն է, դու պատմաբան ես։ Ես ոչինչ չունեմ անձամբ Պապ Թագավորի դեմ, սակայն ես ունեմ։ Չէ, հիմա կասես ինչ, ասած պրետենզիաները Պապ Թագավորի հանդեպ, բայց մենք ունենք բազմաթիվ արքաներ։ Իդեպ տարիներ առաջ
Ամիրյան փողոցը վերանվանվեց մի պահ Վռամ Շապուի, Վանո Սիրադեղյանի օրոք Վռամ Շապուի անունով, իդեպ արքա, որի օրոք ստեղծվեց տարերը, Մեսրոպ Մաշտոցը ստեղծեց մեր տարերը, բայց հանրության մեջ մի քիչ չընդունվեց այդ անունը, երևի երկար էր ալարեցին ասեն Վռամ Շապու ինչ եւ այլն, նորից վերափոխվեց Ամիրյանը։ Հիմա ինչ է այսքան արքաների մեջ, օրինակ հենց Պապ Թագավորի անունով որպես ինչ Պապ Թագավորը Նիկոլ Փաշինյանի քաղաքական գործի իդեալ կարող ենք այդպես դիտարկել Պապին։ Փողոցների անվանափոխման թեմայով իմ ու ԿՊ-ի այն ժամանակ ելք դաշինք էր կռիվը նոր չի սկսել 2016 թվականից ես հարցի վերաբերյալ, երբ որ իրանք ավականու անդամ չեն ընտրվեցին 16-ներ թե 17-ներ։ Ես այս թեմայով իրանք քննադատել եմ 17 թվականից սկսած։ Իրանք մտան Երևանի քաղաքապետարան ու այս կեղծ նախաձեռնությունը բերեցին փողոցներ անվանափոխել, այս ժամանակ քննադատում էի։ Ինչի Պապ Թագավոր, օրինակ հրաշալի այդ օրինակը բերեցիք, որ փողոցը ստացել էր Վռամ Շապուի անունը, բայց ժողովուրդը չընդունեց, իդեպ շատ ափսոս, որովհետև Վռամ Շապուը մեր իրականության ամենանշանավոր արքաներից մեկն է եւ 100 անգամ ավելի արժեքավոր կամ Պապ Թագավորը, որտեղ Վռամ Շապուի, ասեցիք Վռամ Շապուի օրոքը ստեղծվել հայոց այբուբենը եւ այդ երամիասնության միջոցով աշխարհիկ եւ հոգեվոր իշխանությունների նաեւ ինտելեկտուալ շրջանակների Մաշտոցը ինտելեկտուալ շրջանակներն է ներկայացնում Վռամ Շապուը աշխարհիկ ներողություն մի պահ ընդհատեմ Նիկոլ Փաշինյանի ձևակերպմամբ Մեսրոպ Մաշտոցը պարզապես մի կարիերիստ էր, որը աշխատանք չէր գտնում սորոսական էր ստիպված դարձավ հոգեվորական, որպեսզի կարողանա իր ապրուստի միջոցով հաստատել։ Մեր պատմության մեջ հազվադեպ դեպք կա, որ երամիասնությունը երրյակուժերը գործում են համատեղ մեծ արժեք են ստեղծում եւ հարցը մենակ այբուբենը չի, այսինքն իրենց Սահակ Պարտևի, Վռամ Շապուի եւ Մեսրոպ Մաշտոցի գործունեությամբ սկիզբը դրվում է պայթյունը, որը մինչեւ հիմա մինչեւ մեր օրը չի ավարտվում։ Բայց գալով մի կողմ քաղաքները ունենում են ավանդույթներ, քաղաքները ունենում են իրենց պատմությունը եւ մշակութային միջավայրը։ Հիմա ոչ մեկ չգիտի ով է Արսեն Ամիրյանը, ասեմ, Բաքվի 26 կոմիսարներից մեկն է հայ բոլշևիկ։ Բայց մարդիկ այլևս կտրվել են, հա, Երևանի պատմությամբ ապրող մարդիկ, երևանցիները այլևս իրենց հետաքրքիր չէր ով էր Ամիրյանը։ Ահա սովորել են Ամիրյան փողոց։ Այդ անունը, այդ փողոցը իր այդ Ամիրյան անունով ուղղակի դարձել էր քաղաքի կոլորիտը, մշակութային միջավայրի մասնիկներից մեկը։ Նույնը Լենինգրադյան փողոց, ամեն հարգանքով Քրքորյանի Բայց առայսօր ասում են Լենինգրադյան։ Դա քաղաքի պատմության մի մասն էր, էլի, Լենինգրադյան փողոցը, Լենինգրադյան, հետո գալիս է Կիևյան, հետո գալիս է Կոմիտասը, սա Երևանի խճանկարն էր դա, որ չի կարելի դա փոխել։ Այս քայլը իմ համոզմամբ, բանը, էժանագին պոպուլիզմ է։ Ես Պապ Թագավորի հետ Նիկոլ Փաշինյանը բարդ հարաբերություններ ունի իր քաղաքական Բայց կարծես Նիկոլը իրեն նմանեցնում է Պապին։ Իր քաղաքական արքետիպները ես չեմ ուզենա որ ինքը նմանեցնի իրեն Պապին։ Բայց ինքը ամեն դեպքում նմանեցնում են եւ նույնիսկ այսպես ասած ինքը Պապ Թագավորի ճակատագիրը մոտավորապես պատկերացնում էր նաեւ իր ճակատագիրը եւ ասում է Պապ Թագավորը չպիտի սպանվի։ Պիտի սպանվի, ինքը մտածում էր որ ինքը պատմականային առաքելությունը ունի, որ իրեն պետք է սպանեն եւ իր անձը նույնացնելով Պապի հետ հայտարարում էր ոնց մատնանշեցի որ Պապ Թագավորը չպետք է սպանվի։ Հիմա քանի որ Նիկոլ Փաշինյանն ու Պապ Թագավորը Նիկոլ Փաշինյանի պատկերացմամբ նույն անձն են, իսկ Նիկոլ Փաշինյանը ահավոր շատ է սիրում իրեն նույնականացնել տարբեր անձեր։ Հիմա ինչ ունեք Պապ Թագավորի դեմ, խնդրեմ։ Առանձնապես ոչինչ, վաղ Միջնադարյան արքաներից մեկն է, որը չգիտես ինչու արհեստական ռոմանտիզացիա է ենթարկվել մեր երիտասարդության միջավայրում։ Նաև Սփյուռքում վերջին մի քանի տասնամյակներին նաև Հայաստանում եւ Նիկոլ Փաշինյանը Պապ Թագավորի նկատմամբ իր վերաբերմունքով փորձում են նաև շահել այդ նորաձև ծիրը հերձվածող գաղափարներով ապրող երիտասարդների սրտերը, այսինքն Պապ Թագավոր, որ պայքարում է այդ չար տերտերների դեմ, կղերականների դեմ, պայքարում է հանուն ինքնիշխանության եւ այլն, այսինքն մեր երիտասարդության մեջ ինչ-որ նորաձև կերպար ա եղել։ Կարծես մի հարց ինձ հենց նոր հետաքրքրեց, դու որպես պատմաբան բնականաբար ավելի խորն ես ուսումնասիրել, կարող եմ
կարող ենք ենթադրել, որ Նիկոլ Փաշինյանի պատկերացումները նույն տվյալ դեպքում Պապ Թագավորի մասին, հա, պատկերացումները Պապ Թագավորի մասին ամբողջովին ձևավորվել են Հայկ Խաչատրյանի, ասենք, գրած Պապ Թագավորը վեպով, ամենայն հարգանքով Ստեփան Զորյանի, ներողություն, Ստեփան Զորյանի Պապ Թագավորը վեպով, ամենայն հարգանքով իհարկե հեղինակի նկատմամբ, սակայն հաշվի առնելով որ նա գեղարվեստական գրականություն է, կարող է ամբողջ խորհրդությամբ չարտացոլի իրականությունը։ Պապ Թագավորի կերպարը ոչ միայն Նիկոլ Փաշինյանի մոտ, նաև մեր իրականությունում վիպական է, վեպերից է ժողովրդում եւ այստեղ գլխավոր մեղավորներից մեկը Ստեփան Զորյանն է իր երրավեպով, իդեպ դա իմ մանկության ամենասիրելի գրքերից մեկն էր, առաջինը Հայոց Բերդ, Պապ Թագավոր Վարազատ, բայց ես ավելի շատ սիրում եի Պապ Թագավորը։ Չէ, Հայոց Բերդը առաջին ատոնն էի սիրում եւ ցավոք սրտի Նիկոլ Փաշինյանի եւ մյուսների ընկալումները ճյուղավորվում են հենց այդ գեղարվեստական գրական։ Եվ ոչ միայն, նաեւ այստեղ ճակերտների մեջ իհարկե մեղքի բաժին ունի մեր իրականության նշանավոր գրողներից Լևոն Խեչոյանը։ Ինչու՞։ Ինքն էլ վեպեր ունի գրված այդ ժամանակաշրջանի մասին։ Լևոն Խեչոյանը, այո։ Կարպիս, ասացի որ այսինքն շատ ամփոփ ենք էլ շատ պրիմիտիվ պոպուլիստական քայլ այդ փողոցի անվանափոխումը, ամենայն փողոցը մեր քաղաքային, ով երևանցի է գիտի, հա, կոլորիտի Իսկ անկախ նրանից թե ով է եղել Ամիրյանը, չէ, անկախ նրանից որ նա բոլշևիկ էր, որ նա իդեպ միշտ չի որ պետքա բոլշևիկներին ասես բացասական պրիզմայով նայել, հիմա նոր տենդենս կա, չէ, որ բոլոր նրանք ովքեր որ եղել են խորհրդային։ Մենք ապրում ենք բոլշևիկների կառուցած քաղաքում։ Այո, էլ եմ ուզում շեշտեմ, պարտադիր չի բոլշևիկներին միայն բացասական պրիզմայով նայել, այնուամենայնիվ մի պահ վերանանք մարդու թե ով էր Ամիրյանը։ Ես որ ասում եմ անցյալները մատնանշում որ մեր կոլորիտի մեջ մնացել է Ամիրյան փողոցը, ես ինքս ծնվել եմ Ամիրյան փողոցում, մեծացել եմ Ամիրյան փողոցում եւ ես երբեք օրինակ տաքսի նստելուց չեմ ասի, խնդրում եմ քշեք Պապ Թագավորի փողոց։ Ես էլի շարունակելու եմ ասել Ամիրյան փողոց։ Տաքսիստը կասի եղբայր, լավ չես։ Ինչի Պապ Թագավորի փողոց։ Իրավորում ես։ Որովհետեւ մինչեւ տաքսիստը գտնի Պապ Թագավորի փողոցը մենք հնարավոր է մեր շուրջ երկրի ճանապարհորդություն կատարենք։ Ցավոք սրտի շարունակելով նաև Նիկոլ Փաշինյանը պատմագիտական ընկալումները կամ Պապ Թագավորին որպես քաղաքական արքետիպ դարձել է շատ պրիմիտիվ են եւ էլի պոպուլիստական բնույթ ունեն ամենայն հարգանքով մեր բոլոր հին աստվածների, հին արքաների նկատմամբ իրանք պետք է մշակութային տեսանկյունից արժևորվեն մեր իրականությունում ցեմենտելով մեր պետության հարատև հայոց պետականության արժեքները, բայց միշտ կողմից նրանց վերաբերյալ այս քննարկումները ակադեմիական շրջանակների համար են, երբ որ այս քննարկումներից դուրս ակադեմիական քննարկումներից դուրս ենք հայտնվում, այս ամեն ինչը մարտնչող վուլգարիզմի է փոխակերպվում։ Նիկոլ Փաշինյանի այս պատմական մտայնությունները վուլգար մարտնչող վուլգարության դրսևորումները։ Կարպից եւ մի վերջին հարցել քննարկենք եւ այսքանով թերևս ավարտենք մեր այսքան հետաքրքիր զրույցը։ Նիկոլ Փաշինյանը այսօր ընկել է դռնեդուռ։ Բառից բուն իմաստով զբաղված է քարոզչությամբ, ինչը քաղաքական առումով նորմալ է։ Այնա հանդիպում է յուրաքանչյուր, այցելում է յուրաքանչյուր գյուղ։ Դռներն է ծեծում, եթե նրան դռնից անում են դուրս, պատուհանից է ներս մտնում, այսինքն համառորեն կարճած է քարոզչությունից, ընդ որում միանձնյա ստանձնել է ամբողջ քաղաքական միավորի քարոզչությունը, որովհետև եթե նա չլինի, ընդհանրապես ԿՊ-ն ամբողջությամբ կտապալի քարոզչությունը։ Սակայն եթե նա 2021 թվականին վերարտադրվեց կեղծիքով, այն է Արցախի Շուշիի Հադրութի դեօկուպացիա, Արցախի հարցի լուծում ԵԱԿ Մինսկի շրջանակներում, այսօր նա ընտրության է գնում շանտաժով։ Չնայած մենք հաղորդման սկզբում խոսեցինք խաղաղության մասին, բայց հիմա խոսենք Նիկոլ Փաշինյանի այդ շանտաժի մասին, որը եթե չլինեմ ես, լինելու է պատերազմ։ Հիմա մի պահ պատկերացնենք, Կարպիս, դու գալիս ես ազգային ժողով, ձեր քաղաքական միավորին հաջողվում է հասնել մեծամասնության կամ այլ քաղաքական ուժերի հետ
կոալիցիա ձևավորելով հերացնել Նիկոլ Փաշինյանին։ Հիմա ինչ դու պատերազմի հրցիկ ես, դու կբերես պատերազմ հայ ժողովրդի գլխին, Հայաստանի գլխին, եթե ստանձնես իշխանություն, որովհետև Նիկոլ Փաշինյանի տրամաբանությամբ բացի իրենից մնացած բոլորը պատերազմի հրցիկներ են։ Ես այս հարցին միշտ այսպես եմ արձագանքում, ոչ ինչի պետք է պատերազմ լինի։ Չգիտեմ, դու պատասխանիր, որովհետև դու ես պատերազմի հրցիկը։ Իշխանություն չես, ընդդիմություն ես, հետեւաբար Բայց եթե Նիկոլ Փաշինյանը ասում է, մենք ապրում ենք խաղաղության դարաշրջանում, ինչի պետք է այլ պատերազմ լինի։ Ես չգիտեմ։ Պատերազմի պատճառ չկա, Արցախը չկա, չէ՞։ 7 շրջանները տվել ենք, Ստեփանակերտը տվել ենք, ինչի համար պետք է պատերազմ լինի։ Կամ Ալիևը ով է։ Նապոլեոնն է Ալիևը։ Ինչ կուզի կանի, երբ կուզի կգա Վիեննան կգրավի, կարշավի դեպի Մոսկվա։ Այսինքն կարող ենք ենթադրել, եթե Ալիևը հանդիպի դիմադրության, ապա կսահմանափակվեն նրա նաև պահանջները, որովհետև այսօր արի համաձայնվի, որ Նիկոլ Փաշինյանի համեմատ այո, Ալիևը Նապոլեոնն է, հասնում է այն ամենին, ինչ ուզում է։ Դե Նիկոլ Փաշինյանի համեմատ ես Կանտն եմ, դուք էլ Հեգելը։ Միգուցե։ Բայց եկեք այդ համեմատությունը մի պատ դնենք մի կողմ, պատերազմ կլինի Սյունիքի մարզը տվեք։ Որ հանգիստ ապրի։ Պատերազմ կլինի Տավուշի մարզը տվեք։ Դե հենց դրան է ձգտում Ալիևը։ Այս տրամաբանությամբ մենք ոչ միայն պատերազմից կխուսափենք, այլև էլ ավելի մեծ պատերազմ կբերենք ու կկորցնենք ամեն ինչ։ Պատերազմի եւ խաղաղության միջև կա հսկայական տարածություն, խելացի տարածություն։ Պետք է աշխարհը տենց սահմանափակ դիտարկել սև ու սպիտակ։ Ու խաղաղություն, որևէ խաղաղություն չի կարող պայմանավորվել մեկ մարդու լինել կամ չլինելով։ Հիմա Նիկոլ Փաշինյանը Աստված չանի։ Ինքնի ոդկը ջարդի, ինչ մա պատրաստ պետք է լինի։ Չէ, եթե ոդկը ջարդին այնուամենայնիվ կշարունակի մնալ Հայաստանի Այսինքն Նիկոլ Փաշինյանը այդ իր հայտարարությամբ Նիկոլ Փաշինյանը այդ իր բանությամբ, այդ իր շանտաժով ապացուցում է, որ ինքը ոչ մի խաղաղություն էլ չի բերել ու իրականում Նիկոլ Փաշինյանը եւ Ալիևը այդ երկվորյակները օգնում են մեր բռնած գործին եւ օգնում են, որպեսզի մեր ժողովուրդը դասեր քաղի եւ վերարժևորի իր անցյալը, վերարժևորի։ Իսկ Փաշինյանն ու Ալիևը օգնում են հայ ժողովրդին։ Այո, որովհետեւ այդ իրանց հակահայկական եւ ընդդեմ Հայաստանի Հանրապետության գործողությունները կոնսոլիդացնում են մեր բնակչությանը, կոնսոլիդացնում են բնակչության շարժիչ ուժերին եւ երիտասարդությանը։ Տեսեք, հիմա բոլորը վայվու են, չէ՞, կապել, որ Ալիևը պայթեցրել է, ամեն դեպքում մամուլում է դա գրված։ Ստեփանակերտի գլխավոր եկեղեցին։ Ես ասում եմ, հա շատ վատ է, բայց մի տխրեք։ Ալիևը օգնում է, որպեսզի մենք վերարժևորենք ինքներս մեզ եւ ինքնակազմակերպենք։ Նիկոլ Փաշինյանն էլ է օգնում, երկուսով միասին մեզ օգնում են, որ մեր ժողովուրդը այլ կերպ նայի աշխարհին, որ մեր ժողովուրդը սթափվի եւ ընտրի պայքարի ճանապարհը, ընտրել պայքարի ճանապարհ չի նշանակում արշավել դեպի Բաքու։ Եվ ինչա մեր այդ կատարվել արխային ընկնելով անկախության ժամանակաշրջանում եւ խաղաղություն էր, չէ՞, ես խաղաղ երկրում եմ մեծացել։ Ու միգուցե դա վատ է, որ մենք չենք մեծացել ենք այնպիսի մի երկրում մոռանալով, որ Արցախում կա կոնֆլիկտ, կա պատերազմ։ Բայց իմ մանկությունը տենց անցնում է, իմ հասակակիցների հիմա նիկոլականները ստում են, երբ որ ասում են, հո վերջապես խաղաղություն եկավ։ Ինչևիցե այդ կեղծ առաջադիմական արժեքները ներդրվելով, ճյուղավորվելով եւ տարածվելով մեր միջավայրում արժեզրկել են շատ կենսունակ գաղափարներ մեր միջավայրում։ Այդ առաջադեմ շրջանակները այն ժամանակ ծաղրում են, չէ՞, այդ հակաթուրքականությունը, հակաբանը եւ այլն, բայց երբ որ մարդիկ հաճախ պայքարում են միֆերի դեմ, այդ միֆերի դեմ պայքարը հաճախ նաեւ հետաքրքիր արդյունք է տալիս, նաեւ իրական արժեքներն են կործանվում։ Եվ հիմա մենք վերարժևորում ենք ինքներս մեզ, վերարժևորում ենք իրական հայրենասիրությունը, իրական, չգիտեմ ինչ բառ օգտագործեմ, իրական պետականամետությունը, այսպես ասենք,
Եվ Ալիևը եւ Նիկոլ Փաշինյանը մեզ օգնում են այդ հարցում։ Կարծես ցավալիորեն մեր ժամանակը սպառվեց, ինչը ես չէի ուզենա, որովհետև մեր զրույցը իրականում միշտ շատ հետաքրքիր է լինում, բայց ցավալիորեն սպառվեց մեր ժամանակը։ Շնորհակալ եմ ինձ հյուրընկալվելու համար եւ նման հետաքրքիր զրույցի համար։ Մեդիահաբի արգելի հետևորդներ, հիշեցնեմ, որ զրուցում էի պատմաբան Կարպից Փաշյանի հետ։ Այսօր այսքանը, շնորհակալ եմ, կհանդիպենք։ Գյուրջան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ